2008-ին ընդդիմադիր ժառանգության նախկին պատգամավոր Անահիտ Բախշյանն ասում է, մարտի 1-ի երեկոյան Սերժ Սարգսյանը գիտեր, ինչ է եղել եւ ինչ է լինելու։ Պատմեց, մինչև խորհրդարանը հավանություն կտար 20-օրյա արտակարգ դրություն հայտարարելու մասին նախագահ Ռոբերտ Քոչեյանի հրամանագրին, իրենք տեղեկություններ էին ստանում, թե զորք է մտնում Երևան։ Այդ ընթացքում ժառանգության նախկին պատգամավորներից Լարիսա Ալավերդյանը զանգել է գործող վարչապետ Սերժ Սարգսյանին ու ասել. «Մեջբերում եմ, մի արեք, սպասեք, մինչև առավոտը բացվի»։ Սարգսյանը հեռախոսի մյուս ծայրից ըստ Բախշյանի ասել է. Արդեն ուշ է։ Իմ ներկայությամբ ես անգամ Սերժ Սարգսյանի ձայն եմ լսել հեռախոսի ձայնքում, որը ասեմ, բավական ընկճված ձայն էր, ասեց արդեն ուշ է։ Ինքը գիտեր ինչ է եղել եւ ինչ է լինելու։ Իհարկե գիտեր։ Այդ զորքը բերում են, որ իրանց գուրգուր են։ Չեմ հասկանում։ Զորքը բերում են, որ ժողովրդին ասեն լռեք, ձեզ կսպանենք էլ։ Չենք թույլ տա, որ դուք հանկարծ ձեր իրավունքի մասին խոսեք։ Ձեր ընտրական իրավունքը մեր գրպանում է։ Ինչքան ուզենք, այնքան կխփենք։ Երկրորդ օրն է մարտի 1-ի գործը քննող հատուկ քնչական ծառայությունը չի հերքում մամուլի հրապարակումները, թե անցած շաբաթավերջին նախկին նախագահ Սերժ Սարգսյանը մոտ 6 ժամ հարցաքննվել է ՀԿՑ-ում։ Բայց մանրամասներ էլ չի հաղորդում։ Հրապարակումներին մինչև այս պահը չի արձագանքել երրորդ նախագահի գրասենյակը, Նաիրի Պետրոսյանը, գրասենյակի ղեկավարը չի պատասխանում հեռախոսազանգերին, լուրեն նաև հանրապետականները։ 2008-ի փետրվարին տեղի ունեցած ընտրությունների պաշտոնական արդյունքներով Հայաստանի նախագահ էր ընտրվել Սերժ Սարգսյանը։ Սակայն մարտի 1-ի արյունալ իրադարձությունների ժամանակ դեռևս չէր ստանձնել պարտականությունները, զբաղեցնում էր Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Այդ օրերի երկրի թիվ 1 պաշտոնյա նախկին նախագահ Ռոբերտ Քոչերանին ներկայացված է սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք։ Նա դեկտեմբերի սկզբից կալանքի տակ է։ Հեղափոխությունից հետո հատուկ քնչական ծառայությունից Անահիտ Բախշյանը հարցաքննության հրավեր չի ստացել, բայց կարծում են նախկին պատգամավորները ասելիք ունեն։ Բոլորս ամեն մեկս մի տեղ եղել ենք, տիկին Լարիսան էլ ամզապ խոսել է։ Մենք բոլորս կվկայենք այն մասին, որ թե ինչ է եղել ցերեկը եւ ինչ է եղել դիշերը, որտեվ ես Լարիսայի կողքը կանգնած եմ եղել։ Այնինչ Սերժ Սարգսյանի հետ մարտի 1-ի ուշ երեկոյան հեռախոսազրույց ունեցած Լարիսա Ալավերդյանը իրեն հարցաքննության հրավիրելու անհրաժեշտություն չի տեսնում։ Կարծում է, այդ զրույցը չի կարող վկայել մարտի 1-ի իրադարձություններին Սերժ Սարգսյանի ներգրավվածության մասին։ Չեմ կարծում, որ դա վկայություն է օգտակար, ինքը այդ ժամանակ վարչապետ է եւ տեղեկություն է ստացել։ Չեմ կարծում, որ ներգրավվածության որևէ ստեղ նշուլ կարելի է գտնել զուտ իրավաբանական դրամաբանության մեջ։ Քանի որ բոլորս անհանգիստ էինք, որ կարող է լինի բախում, ես խնդիրը այդտեղ էի տեսնում եւ ասում էի, որ պետք է ամեն ինչ անել, այն ինչ որ պետք է անենք, մի արեք, ասենք, ուշ գիշերվա այս մութ ժամանակ, որ ճիշտ է այդ իրավիճակը, ну, լուծվի առավոտ։ Ստացա այդպես պատասխան, որ իսկ դուք գիտեք, ինչա տեղի ունեցելու։ Ես այդպես հասկացա, որ բախումնային սցենարն է զարգացել։ Այդքան բան, 60%-ից ոչ մեկը այդ ժամանակ մահերի մասին կամ սպանությունների մասին չէ որ մտածում է։ 2008-ի մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի նախկին անդամ, այժմ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը կարծում է, 2008-ի մարտի 1-ին վարչապետի պաշտոնը զբաղեցրած Սերժ Սարգսյանը բազմաթիվ ասելիքներ պետք է ունենա նախաքննական մարմնին։ Գոնե փաստահավաք խմբի ուրեմն ուսումնասիրությունների արդյունքում մենք նկատել ենք բազմաթիվ զինվորականների, ոստիկանության ուժերի, որոնք տեղակայված են հենց Մելիք Ադամյան փողոցում, որտեղ տեղակայված են նաև կառավարության շենք-շինությունները, այնտեղ նաև տեղակայված են պաշտպանության նախարարության պետհամարանիշներով տրանսպորտային միջոցներ, եւ հետագայում մենք ապացուցեցինք, որ այդ տրանսպորտային միջոցների մեջ ոնց որ թե ոստիկաններ չէին։ Իհարկե փորձ արվեց այդ ամենը հերքել, որպեսզի չերևա բանակի մասնակցությունը, բայց ի հպարտություն մեր կատարած աշխատանքի, ես կարող եմ ասել, որ մեզ այն ժամանակ այդ փոքրատիվ խմբին հաստավակ հաջողվեց դա ձեռք բերել ապացույցներ, որը այսօր էլ դարձան այս քննության համար շատ կարևոր հանգամանք։ Հիմա Սերժ Սարգսյանը, հետո կլինի երևի Տիգրան Թորոսյանը, հետո կլինի ամենայն համակարությամբ Աղվան Հովսեփյանը, չեմ ասում, որ ես նախաքննում, բայց ես տեսնում եմ այն տրամաբանության մեջ այն հիմնական պատասխանատուների, որոնց գործողությունները հաստատ
քնության ամբողջությունը, լրիվությունը ապահովելու համար պետք է նաև բոլոր այն պաշտոնյաները, որոնց որոշումները ունեցել են ազդեցություն մարտի 1-ի առումը, բոլորը պետք է բնականաբար հարցակնվեն։ Ձեր կարծիքով 10 տարի մարտի 1-ը չբացահայտելու հարցերներ են ուղղված Սերժ Սարգսյանին։ Իհարկե Սերժ Սարգսյանը բազմիցս խորհրդակցություններ է անցկացրել, հավաքել է երկրի բոլոր ուժային կառույցներին, հորդորել է, չգիտեմ, շատ դաժան էր հորդորում, որ գնացեք եւ բացահայտեք, այսպես շարունակել չի կարելի, բայց արդյունքում մենք տեսնում ենք, որ բոլոր այդ խորհրդակցությունները միայն պետք էր միջազգային կառույցներին ցույց տալու համար, որ մենք շահագրգռված ենք բացահայտմանը, բայց տեսանք, որ դրա արդյունքում իր հորդորներից հետո իրեղեն ապացույցներն են տարել, պահել կամ փոխել։